Այո, մեզ համար սա շատ նշանակալի իրադարձություն է, որովհետև ինքնին Անահիտի արձանի, որ մեր գիտակցության մեջ նստած է որպես Անահիտ, բրիտանական թանգարանից բերելը և ցուցադրելը, դա արդեն նշանակում է, որ համաշխարհային հանրությունը ընդունում է, որ դա իսկապես կապում է մեր մշակույթի հետ. Այդ առումով իհարկե շատ նշանակալի իրադարձություն է, որտեղ բրիտանական թանգարանը ընդհանրապես շատ քիչ դեպքերում է համաձայնվում իր առարկաները ինչ-որ մի տեղ ուղարկել։ Երկար ճանապարհ է անցել, մի գյուղացի է գտել, բերել է Կոստանդնուպոլիս, այնտեղ ձեռքից ձեռք է անցել, հետո հայտնվել է Օսմանյան ներկայացուցիչի ձեռքը Իտալիայում, որը աճուրդի է հանել, այնտեղ մի իտալացի հավաքորդ և ոսկերիչ Կաստելանին գնել է, իտալական կառավարություն, Իտալիայի կառավարությունը փորձել ամեն ինչ անել, որպեսզի դամնա Իտալիայում, բայց Կաստելանին արդեն որոշակի պայմանավորություններ էր ձեռք բերել բրիտանական թանգարանի հետ և ինչպես այդ ժամանակվա անտիկ առարկաների պահպանող Նյուտոնն է նկարագրում այս արձանի ստացած տպավորությունը, ասում է, որ ինքը շատ թանգարաններում է որոնել նմանատիպ մի աշխատանք, նմանատիպ մի մշակութային դրսևորում, արվեստի գործ և չի գտել։ Բոլոր բանակցություններում Կաստելանի, Նյուտոնի միջև, այսինքն բրիտանական թանգարանի միջև, ամենուրեք շեշտվում է, որ սա հայտնաբերվել է Հայաստանից, մի քանի անգամ շեշտվում է, այո, պատմական Հայաստանի փոքր հայքի տարածքից է, եկեղյաց գավառի, Սատախը գտնվում է եկեղյաց գավառի կենտրոն Երիզայի կամ Երզնկայից մոտավորապես մի 10 կիլոմետր հեռավորության վրա, դրա համար երբ որ Ալիշանը իմանում է այս գտածոյի մասին, միանգամից հայտարարում է, որ սա Անահիտ աստվածուհին է։ Բայց իհարկե ուսումնասիրությունները վանը ցույց են տալիս, որ սա ունեցել է իր նախատիպը, իրականում հույն մեծ քանդակագործ Պրաքսիտելեսի նշանավոր քանդակից է, Աֆրոդիտեն, լողացող Աֆրոդիտեն, և դրա համար ամենուրեք այդ նաև բրիտանական թանգարանում այդ ձևով էլ հանդես է գալիս որպես Աֆրոդիտե, բայց ես ուզում եմ ասել, որ որևէ նշանակություն չունի, դա Աֆրոդիտեն է, Արտեմիսն է, Անահիտն է, փաստը մնում է փաստ, որ մենք նման աստվածուհիներին, պտղաբերության աստվածուհիներին հաճախ անվանել ենք մեր աստվածու անունով, Անահիտի անունով, և մեր գիտակցության մեջ հենց շատ ամրակայված է, նստած է, որ ինքը Անահիտն է, հատկապես որ գտնվել է Անահիտի սրբավայրը հանդիսացող եկեղյաց գավառից։